Ադրբեջանական ական բանակի կարգախոսը երկրորդ հայկական պետության ստեղծման բացառումն է այսօր Բաքվում ռազմական ուսումնական հաստատությունների շրջանավարտներին ավարտական վկայականներ հանձնելու առողջության ընթացքում նման հայտարարությամբ հանդես եկավ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Չնայած այն իրողությանը, որ հրադադարի մասին համաձայնագրի կնքումից անցել է շուրջ 20 տարի, այդ ռեժիմը ռազմաճակատում խախտվում է ամեն օր, հայտարարեց Ադրբեջանի պաշտպանության նախարարը, շփման գծում առկա լարվածության ողջ մեղքը բարձելով հայկական կողմի վրա։ Հայաստանի զինված ուժերը գնդակոծում են մեր հենակետերն ու բնակավայրերը, հայկական դիվերսիոն հետախուզական խմբերը փորձում են հարձակվել մեր դիրքերի վրա, բայց նրանց այդ գործողությունները նախապես կանխվում են ճշնամին կորուստ ներ է գրում հայկական կողմնի վերջո պետք է համակերպի իրականության եւ ուժերի առկա հավասարակշռության հետ, հայտարարեց Հասանովը։ Նշեմ, որ սա Ադրբեջանի ռազմական գերատեսչության ղեկավարի առաջին հրապարակային ելույթն էր Նախիջևանում վերջերս տեղի ունեցած իրադարձություններից հետո։ Հիշեցնեմ, ուղիղ մեկ շաբաթ առաջ Հայաստանի պաշտպանության նախարարությանը մոտ կանգնած աղբյուրները հաղորդեցին, որ հայկական ուժերին հաջողվել է վերահսկողություն հաստատել հայ նախիջևանյան սահմանագծի Ջուլֆայի հատվածում գտնվող մի շարք բարձունքների հանդեպ, ինչի արդյունքում ինքնավար հանրապետության մայրաքաղաք Նախիջևանը փաստորեն հայտնվեց Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների ուղակի տեսանելիության դաշտում մոտ 30-35 կիլոմետր հեռավորության վրա։ Հայկական կողմը հրապարակել էր նաև բարձունքների փաստացի գրավումն ապացուցող մի շարք լուսանկարներ, իսկ անցած շաբաթավերջին սահմանագծի այս հատված էր այցելել Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Չնայած միմյանց հաջորդած այդ իրադարձություններին, Ադրբեջանի պաշտպանության նախարար Նախիջևանում տեղի ունեցածին այսօր որևէ կերպ չարձագանքեց։ Փոխարենը հայ նախիջևանյան սահմանագծում ծավալվող իրադարձությունները սկսել են ակտիվորեն մեկնաբանել Բաքվեցի վերլուծաբանները։ Պատասխանելով Միվալ Ազգայիկի հարցին, ադրբեջանցի ամենահայտնի ռազմական փորձագետներից մեկը, Ուզեյր Ջաֆարովը, սկզբունքորեն չի հերքել հայկական ուժերի առաջխաղացման հնարավորությունը։ Ասենք թե նրանք գրավել են մինչ այդ չեզոք այդ բարձունքները, հետո ինչ, հայերը պատրաստվում են գրավել Նախիջևանը, չեմ կարծում։ Նախիջևանում տեղակայված համազորային առանձին բանակն այսօր ամենամարդունակն է մեր զինված ուժերում ընդգրկված ստորաբաժանումների շարքում։ Չնայած ինքնավար հանրապետությունը շրջափակման մեջ է, բայց եւ այնպես Նախիջևան են տեղափոխվել ռազմական տեխնիկայի ամենավերջին նմուշները՝ տանկեր, ուղաթիռներ, վերջերս Ռուսաստանից ձեռք բերված ռետանային եւ զենիթահրթիռային համակարգեր։ Բացի այդ, մի մոռացեք, որ Թուրքիան Նախիջևանում շատ հստակ զսպող դերակատարություն ունի, հայտարարում է ռազմական փորձագետը։ Բաքվեցի քաղաքագետ Զարդուշ Տալիզադեն, սակայն Ջաֆարովի լավատեսությունը չի կիսում, երբ խոսում են, թե Թուրքիան ու Ռուսաստանը Նախիջևանի անվտանգության երաշխավորներն են, այդ ամենը զուտ թղթի վրա է, իրականությունն այլ է, պնդում է Ալիզադեն, մատնանշելով Ուկրաինայի օրինակը։ Իսկ որտեղ է այժմ Ղրիմը, ինչ տեղի ունեցավ Ուկրաինայի տարածքային ամբողջականության հետ։